Երկչույնի Sprout Instagram-ի Registry-ի բաժնում հարց ու պատասխանի ժամանակ պատասխանել է օգտատերերի հարցերին։ Օգտատերերից մեկի հարցին, թե ինչու են շատերը ձգտում մեկնել Միացյալ Նահանգներ, Sprout-ը պատասխանել է. Համեմատաբար Միացյալ Նահանգները հարուստ և ապահով երկիր է, որը միայն մտածում է ինքն իր պետության մասին, բայց իր ներսում շատ-շատ վատ բաներ կան, բայց ապահովության մեջ մարդիկ տեսնում են ապագա, ասել է Sprout-ը։ Նա նաև մեկնաբանել է, թե ինչու է նա այնտեղ մշտական բնակություն հաստատել։ Միացյալ Նահանգներն ինձ համար աշխարհի ամենաապահով տարածքն է։ Միացյալ Նահանգներում միշտ ապահով է, բայց երբեք չես կարող ասել ինչ կլինի։ Նշենք նաև, որ երկչույն երկարատև ժամանակ է ինչ մշտական բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում, բայց վերջերս այց էր կատարել Հայաստան և հենց այստեղ նկարահանել իր վերջին տեսահոլովակը՝ Կուլպուլակը։